Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի օգոստոսի 21-ից 22-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 70 դեպք, որոնցից 9-ը նախկինում կատարված։ Մասնավորապես Խարդախության 10, անձնական ունեցվածքի գողության 9, մարմնական վնասվածք հասցնելու և յուրացման կամ վատման 7-ական, պաշտոնական կեղծիքի կամ անփոփոխության 5, ապօրինի ծառահատման ու մշակումն արգելված թմրանյութեր պարունակող բույսեր ապօրինի աճեցնելու 3-ական, հարկերից խուսափելու միջոցի հայտնաբերման, ծեցի և սպանության սպառնալիքի 2-ական, պետական հասարակական ունեցվածքի գողության, դրամանենգության, զենքզինամթերքի արգրավման, պաշտոնական լիազորությունների չարաշահման, սպանության նախապատրաստման, ծնողի կամ այլ մերձավոր ազգականի և երեխայի միջև տեսակցության իրականացմանը խոչընդոտելու, թմրանյութի իրացման, աշխատանքի պաշտպանության կանոնները խախտելու, անչափահասի հետ սեռական հարաբերություն ունենալու 1-ական դեպք, հայտնաբերվել է 4 հետախուզվող, գրանցվել է զենքզինամթերքի կամավոր հանձման 1 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 6, վրաերթի 2 և սպանության 1 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում հարաբերությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 17 պատահար, ինչի հետևանքով 23 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։